Այս ինչքան մարդիկ կան այստեղ, բոլորը սիրելի, բոլորը հարազատ. Մի ռոպե, իսկ ինչու են բոլորը հավաքվել, ինձ էլ պատվավոր հյուրի դերն են տվել. Հասկացա, այսօր իմ տարեդարձն է, ես 10 տարեկան եմ. Մեծ չեմ, բայց դե փոքր էլ չեմ. Խոստովանեք, ինձ հետ արդեն կարելի է հաշվի նստել. Ուրեմն, սկսենք սկզբից. Երբ ես ծնվեցի, երկար մտածելուց հետո անունս դրեցին Հուսո ճանապարհ. Անունն ինձ միանգամից դուր եկավ. Պարզ է, հասկանալի, բովանդակալից. Բացի այդ, միանգամից հուշում է, թե ինչպիսին եմ ես. Հավատի և սիրո հետ միասին, հույսը կյանքի կարևոր բաղադրիչներից է։ Ես էլ իմ առօրյայով, իմ սովորույթներով ու գործունեությամբ փորձում եմ իսկական հույսի ճանապարհ լինել։ Տարիներն անցնում են, ու յուրաքանչյուր տարվա հետ ավելանում է ևս մեկ վագոն, որն ինձ հետ տանում եմ դեպի ապագա։ Կարծում եք, հեշտ է 10 վագոնի ձեռքից բռնած գծերի վրայով ընթանալ։ Հեշտ չէ իհարկե, բայց ամեն ինչ այլ է, երբ գործողությունների հիմքում սերն է։ Վագոններիցս մեկը լի է բազմաբովանդակ ծրագրերով, մյուսը զարմանահրաշ մտահղացումներով, երրորդը մի քիչ չարաճճի է ու աշխույժ, լի հաճելի անակնկալներով, չորրորդը հավասարակշռված է ու հասուն, հինգերորդը մոռացել էի, ախր ես չեմ սիրում իմ մասին խոսել։ Չէ, որ այսօր իմ տարեդարձն է, ուրեմն թող իմ մասին խոսեն բարեկամներս։ Հուսո ճանապարհ հասարակական կազմակերպության հետ մեր համագործակցությունը տարիների պատմություն ունի, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի քրիստոնեական դաստիարակության հետ, մենք շատ լավ քաջատեղյակ ենք Հայաստանի տարբեր թեմերի, հոգևոր ծուխերի, քահանահայրերի, առաջնորդների հետ նրանց համագործակցության արդյունքում տարբեր հոգևոր պտուղները, այն պտուղները, որի վերտառությամբ նաև նրանք իրենց ծրագրերն են իրականացրել, քրիստոնեական բարոյագիտություն սովորեցնելով, մեր երիտասարդներին, մեր պատանիներին ավելիով մոտեցնելու մեր սրբազան եկեղեցուն, Աստվածաշունչ Մատյանի պատգամներին և այդ մտերմության մեջ նրանց կյանքը ավելի հոգևոր դարձնելու և նրանց կյանքը ավելի Աստուծո հետ մտերիմ դարձնելու նպատակով։ Մենք շատ ուրախ ենք, որ եկեղեցու ծոցում գործում է այսպիսի մի կազմակերպություն, որի պատասխանատուները, որի ծրագրային նվիրատուները, որի աշխատակազմը և ինչու չէ նաև մասնակիցները դառնում են այն փայլուն վկայությունները քրիստոնեական հավատքի ապրելակերպի։ Այս հաստատությունը եկեղեցու ծոցում իր առաքելության հավատարիմ շարունակել է գործել, եկեղեցին հարստացնելով և եկեղեցու հոգևոր անդաստանում ապահովելով նաև երիտասարդական և պատանեկան, ուրեմն, ներկայություններ։ Եվ թե բակային ճամբարներով, թե ամենատարբեր սեմինարներով, ամենատարբեր դպրոցական միջավայրերի այցելություններով փորձել են բոլոր աշխատակիցները ապահովել եկեղեցու առաքելության իրագործումը, այն է ունենալ մեր հասարակության մեջ գիտակից հավատացյալ, իր կյանքի մեջ ճիշտ արժեքներ ունեցող, իր կյանքի հոգևոր պատերազմի մեջ մարտնչող, մարտական գիտակցությամբ, հոգևոր գիտակցությամբ և մշտապես հաղթանակի առաջնորդվող երիտասարդներ և պատանիներ։ Տասնամյա Հոբելյանը լավ առիթ է անդրադառնալու անցնող տարիների, կատարվածի, երբեմն նաև բաց թողումների և նոր ծրագրեր, նոր տեսլականներ, նոր բարձունքներ նվաճելու ուխտ և պատրաստակամություն հայտնելու։ Միայն հացով չէ, որ կապրի մարդ, այլ նաև Աստծո ամեն խոսքով։ Տեր Իսուս Քրիստոս Ղուկասի ավետարանում մեզ պատգամում է, որ միայն հացով չէ,
մարդու կյանքի ապրելու ամենակարևոր պայմանը միայն հացը չէ, այլ նաև Աստծո խոսքը։ Եվ այս Աստծո խոսքի բաժանման, միմյանց հետ կիսելու շատ գեղեցիկ փորձառություն ենք ունեցել անցնող 7 տարիների ընթացքում Հուսո ճանապարհի եւ Հուսո ճանապարհի այցելուների հետ միասին։ Փոքրիկ մի հատ ընտանիք ջերմ, որտեղ որ արդեն ենք ունեցել տարբեր աստվածաշնչյան թեմաներով միմյանց հետ կիսվելու, զրուցելու, սերտողություններ կազմակերպելու։ Եվ նաև աստվածաշնչյան սերտողությունների որոշ ընթացքից հետո ամփոփող սեմինարներ ունենալու Սևանի Փարոս տանը։ Շատ գեղեցիկ սերտողություններ ենք ունեցել Մարկոսի ավետարանի հետ կապված, սերտել ենք ամբողջությամբ Պողոս Առաքյալի բանտից գրված թղթերը, այս պահին էլ ընթանում է Հովհաննեսի ավետարանի սերտողությունը։ Գիտեմ, որ ժամանակին ես 7 տարի է, որ կապունեմ ես գեղեցիկ ընտանիքի հետ, Հուսո ճանապարհի հետ, բայց սրանից առաջ գիտեմ, որ նաև առակների մեկնությունն են արել, սերտողությունն են արել։ Պարզ աստվածաշնչի սերտողություն, որը որ միտում ունի մարդու հոգևոր քաղցը հագեցնելու, ոչ միայն հացով մարդուն ապրեցնելու, այլ նաև Աստծո խոսքով մարդու հոգևոր կյանքը կառուցելու, սնելու իրեն որպես հոգևոր առած։ Սա է, որ Հուսո ճանապարհի հետ գոնե ես արդեն 7 տարի շարունակ կարողանում ենք միմյանց հետ միասին իրագործել։ ԵՐԿՈՒՀԱԶԱՐ ՅՈԹ թվականի հոկտեմբերից Հուսո ճանապարհ հասարակական կազմակերպության և Երևանի համար 107 միջնակարգ դպրոցը համատեղ անցկացրեցին պատանեկան քրիստոնեական առաջին ծրագիրը։ Այդ 3 տարիների ընթացքում անցկացվեց 4 ծրագիր, բացի պատանեկան քրիստոնեական ծրագրից անցկացվել է նաև հոգու պտուղների ծրագիրը։ Ծրագիրը երեխաներին տալիս է քրիստոնեության և առաքելական եկեղեցու մասին նախնական գիտելիքներ։ Ծրագրի ընթացքում կազմակերպվել է ուխտագնացություններ դեպի խորբիրապի վանական համալիր, դեպի գեղարդի վանական համալիր, դեպի Բյուրաբանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի, Արգավանդի Սուրբ Սարգիս եկեղեցի և ոտքով ուխտագնացություն են կատարել դեպի Ջրաշենի Սուրբ Ստեփանոս մատուռ։ Այդ 3 տարիների ընթացքում ծրագրին մասնակցել են դպրոցի մոտ 120 աշակերտ։ Հուսո ճանապարհ հասարակական կազմակերպության և մեր դպրոցի աշխատակազմի համագործակցությունը շարունակվում է մինչ օրս։ Մենք հաճախ մասնակցել ենք կազմակերպության կողմից անցկացվող սեմինարների Սևանի Փարոս տանը։ Մենք 7-րդ դասարան ենք, երբ Հուսո ճանապարհը առաջին անգամ եկավ մեր դպրոց, ու ամեն չորեքշաբթի օր ժամը 3-ին սեմինարներ էինք ունենում։ Շատ-շատ սիրեցինք, շատ հաճույքով էինք գալիս, ամեն չորեքշաբթի օր մեծ անհամբերությամբ սպասում ենք թերթ ենք գալու սեմինարի վերջին հանդիպմանը, որ գնացել էինք կազմակերպության գրասենյակ նոր տարի նշելու։ Հիշում եմ, որ մանդարիններ էին վերջում մեզ նվեր տվել նոր տարվա, ես մի քանի տարի շարունակ այդ մանդարինների կրեպները չորացրել պահում էի։ Ծրագիրը ինձ տվեց հնարավորություն ավելի շատ գիտելիքներ ձեռք բերելու քրիստոնեության մասին, որը ինձ օգնում է ավելի կյանքում։ Արդեն մի քանի տարի է Գեղարքունիքի թեմի Սևանի տարածաշրջանում օրհնությամբ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի քրիստոնեական դաստիարակության կենտրոնի տնօրենի Հուսո ճանապարհ հասարակական կազմակերպությունը անցկացնում է ծրագրեր։ Հուսո ճանապարհը Սևանի հոգևոր հովիվ Տեր Ստեփանոս քահանայի հետ իրականացնում են պատանեկան ծրագրեր, ամառային ճամբարներ, ուխտագնացություններ։ Ծրագրերն իրականացվել են Սևանի թիվ 2 հիմնական դպրոցում, թիվ 5, թիվ 6 միջնակարգ դպրոցներում՝ Լճաշեն, Նորաշեն, Չկալովկա, Ծովագյուղ, Դդմաշեն, Վարսեր համայնքների դպրոցներում։ Ծրագիրն ունենում է մեծ հաջողություններ, դրա վառ ապացույցը տնօրենների, ուսուցիչների, աշակերտների մեծ ոգևորությունն է և խնդրանքը, որ նմանատիպ ծրագրերը լինեն շարունակական։ Ճանապարհներ, ճանապարհներ, ճանապարհներ։ Ընթացքը սկսվեց, անիվներս թափ առան։ Տպավորիչ տեսարանները հաջորդեցին մեկը մյուսին, բայց միայն տեսնելը շատ քիչ է,
պետք է նաև ճանաչել ու ճանաչածը ծառայեցնել բարուն, թե չէ ժամանակի հետ կդառնաս շատ սովորական գնացք։ Ու այսպես իմ ճամփորդությունը ստացավ ուխտագնացություն անունը։ Իմ ուղևորներն այս եկեղեցիներում մատուցվող սուրբ պատարագի մասնակիցն են եղել։ Տեսնում եք, չէ ինչ հրաշալի եկեղեցիներ են։ Հին, նոր, միջնադարյան, մեկը մեկի զարմանահրաշ ու զորեղ։ Ինձ համար առավել հետաքրքիր և ուսանելի էին եկեղեցիների բակերում ծավալված հոգևոր զրույցները։ Չնայած, մարմնականի մասին էլ պետք է մտածել։ Իսկ առջևում նորանոր եկեղեցիներ ու վանքեր են մեզ սպասում։ Ուրեմն, բարի ընթացք մեր ուխտագնացություններին։ Ճանապարհ հասարակական կազմակերպության կողմից իրականացվող երիտասարդական քրիստոնեական ծրագրին մասնակցել եմ առաջին իսկ օրվանից։ Ծրագիրը իրականացրել ենք 2007 թվականին, եւ այն իրենից ներկայացնում է նախնական գիտելիքներ քրիստոնեության մասին։ Այս տարիների ընթացքում ծրագրին մասնակցել են հարյուրավոր երիտասարդներ, որոնցից շատերը մինչ օրս շարունակում են մասնակցել կազմակերպության այս կամ այն ծրագրերին։ Մասնակցելով այս ծրագրերին մտել մացա կոլեկտիվի հետ, երիտասարդների հետ, շատ հետաքրքիր երիտասարդներ կային ծրագրում, որից հետո մենք շատ մտել մացանք, դրանից հետո ես որպես մարզիչ իմ խմբի սաներին նույնպես հրավիրեցի և կազմակերպեցինք հավատ և սպորտ ծրագիր, որին մասնակցեցին մեր մարզադպրոցի 20 սաներ, ծրագիրը շատ հետաքրքիր անցավ և իր հետ կթողեց երեխաների վրա, որից հետո նրանք կապվեցին եկեղեցուն։ Ծրագրերի ընթացքում ձևավորվել է անմիջական ջերմ մթնոլորտ, որի ընթացքում մասնակիցները ոչ միայն ձեռք են բերում քրիստոնեական գիտելիքներ, այլ նաև նոր ընկերներ։ Ավելին, ոչ միայն ընկերներ, այլ ձևավորվել է 4 ընտանիքներ։ Հետագայում բերեցի ծրագրերին նաև իմ ընտանիքի անդամներին, որոնք նույնպես մերվեցին մեր երեխաների հետ, երիտասարդների հետ և շարունակեցին այդ կապը մինչև այսօր։ Ծրագրի շրջանակներում կազմակերպել են նաև սեմինարներ Սևանի Փարոս տանը։ Այդ ծրագրերը վարել են հայ առաքելական եկեղեցու հոգևորականները։ Ծրագրերը շարունակվում են մինչ օրս։ Եվ մինչև այսօր իրենց հետ աշխատում և աշխատում ենք նոր երիտասարդների ծանոթացնել, բերել մեր մոտ և ծանոթացնել եկեղեցու գործունեության հետ։ Դե ինչ, բարեկամներս իմ մասին խոսեցին, ես էլ մի քիչ կարմրեցի, չնայած դուք դա չեք տեսնի։ Վագոններիս պարունակությունը հիմա ձեզ պարզ է, պարզ է նաև կենսագրությունս։ Հա, մոռացա նշել, ծրագրերիցս յուրաքանչյուրն իրականացվել ու իրականացվում է ամեն տարի։ Այնպես որ, եթե նախորդ տարիներին չեք հասցրել մասնակցել, հոգ չէ, կլինեք գալիք վագոններիս ուղևորը։ Վայ, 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 այս ինչ լույսեր են։ Հա, պարզ է, մոտեցանք 10-րդ կայարանին, հոբելյանական, ես պատրաստ եմ։